Pare bolin, ami kanë xheret. Ես ունեմ շատ կարևոր հարց եւ կուզեի որ բոլորը դիլ մասնակցեք, լսողներս, նայողները, ովքեր նայում են վիդեոն կամ հենց պոստը նայում են նորություններ Facebook-ում. Հարցը հետեւյալն է. Դուք ցանկանաք որ վիդեոները լինի ավելի երկար, այսինքն 5-ից 10 եւ ավելի րոպեներ, որտեղ ես կխոսամ ավելի շատ ինչ-որ մի ինֆորմացիայի մասին կամ ինչ-որ տվիգի կամ նորության կամ ինչ-որ մի բանի Apple-ի կամ iPhone-ի հետ կապված, թե դուք ցանկանաք որ վիդեոները ավելի կարճ լինեն, ասենք 1, 2, 3, 4, 5 րոպե, որով կլինի ընդհանրացում ամեն ինչի, ավելի կարճ կոնկրետ, կասեմ, ասենք հենց իմաստ այդ վիդեոյի եւ ինչ եմ ես ուզում ձեզ հաղորդել։ Կարող եք ուղարկել պատասխանը Facebook-ով, կարող եք ուղարկել Facebook-ի տակ որպես հաղորդագրություն, որպես կոմենտարիա, YouTube-ով կարող եք գրել նամակ կամ հենց YouTube-ում թողել ձեր մեկնաբանությունը, կարող եք նաև Twitter-ով, նաև այլ տեղերով կարող եք նույնիսկ նամակ գրել ինձ մեյլի վրա, նշելով թիվը, մեկ կամ երկու, մեկը որտեղ կհամապատասխանի, որ երկար ավելի լավ է, երկար ավելի ճիշտ է, ավելի շատ ինֆորմացիա, և երկու, որտեղ կարճ ավելի լավ է, և ավելի քիչ րոպեներում, ավելի հակիրճ և հիմնական ինֆորմացիան կարելի է հաղորդել։ Նշեմ, որ մենք կարող եք ուղարկել այս շաբաթվա ընթացքում, հենց սկսած այսօրից, հենց այս վիդեոն կհայտնվի YouTube-ում և կհայտնվի մեր բոլոր Facebook-ի էջերում։ Նշեմ, որ անպայման գրանցվեք և բաժանորդագրվեք իմ YouTube-ի էջում, որտեվ ինչ նորություն կա միայն YouTube-ի էջի վրա եմ գրելու, հետո նոր Facebook-ում, քանի որ Facebook-ում ես մենակ ստատուսներ եմ գրում կամ ինչ-որ տենց մի բան, բայց հիմնականում իմ էջը, որտեղ ես նորություններ եմ գցում, հենց վիզիոների ձևով, դա YouTube-ն է։ Հենց այս րոպեից սկսած մենք ունենք մոտ 10 շաբաթ, 10 օր կամ 1 շաբաթ էլ մի քիչ ավել, կտեսնենք ինչպես կգնա, և այո, կարող եք հենց նամակ գրել այս 10 օրվա ընթացքում կամ թողեք հաղորդագրություն, ես կհավաքեմ և վերջում 10 օրից ես արդեն կիմանամ, թե ինչպես կարելի է գնալ առաջ նոր վիդեոների նկարահանման համար։ Շատ շնորհակալություն, որ նայեցիք և չմոռանաք գրեք ձեր կարծիքը, եւս եթե ձեզ հետաքրքիր է, կարող եք գրել և ես անպայման կկարդամ։ Մինչ հանդիպում։